Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Տիկին Վարդանյան, Իշխան Սաղաթելյանը, կարելի ասել, ամիսներով աշխատանքի չի ներկայանում, երեկ ներկայացավ, ինչ որ իրավիճակ ստեղծվեց, լարվածություն առաջացավ, իր շուրջն էր դա, այնուհետև նա հայտարարեց, որ լարված իրավիճակ առաջացավ այն բանից հետո, երբ դուք բարձրաձայնեցիք ցեղասպանության վերաբերյալ նախագիծը։ Ինչու է Դաշնակցությանը թվում, որ ցեղասպանության ճանաչման հարցով մտահոգված եք միայն դուք, մնացածը ոչ մի բանով չեն հետաքրքրվում։ Շնորհակալություն հարցի համար։ Ծառը ճանաչվում է իր պտուղներից։ Դաշնակցությանը չի թվում, ոչ էլ Իշխան Սաղաթելյանն է հայտարարել։ Ինչ տեղի ունեցել, տեղի ունեցել ձեր աչքի առաջ, եւ մի քիչ դժվար է էլի այդ տեղի հազարավոր մարդկանց աչքի առաջ տեղի ունեցածը փորձել նենգափոխել ու այլ տեսանկյունից ներկայացնել։ ԱԺ-ում քննարկում էր հայտարարագրերի ժամկետի երկարաձգումը, Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը հայտարարեց նաև անակնկալ կերպով, որ որովհետև դրա մասին խոսակցություն չէր եղել եւ դա հենց այդպես էլ նախատեսված էր, որ մենք այսպիսի նախագիծ ենք, ցեղասպանության ժխտումը քրեականացնող նախագծով ենք հանդես գալու, եւ դա տեղի ունեցավ, այն ինչ որ տեղի ունեցավ, թե ինչու այդպեսի արձագանք, անկեղծ եմ ասում, դա ինձ էլ է հետաքրքիր, ի վերջո ո՞րն էր այդ արձագանքի իմաստը եւ ինչու են այդքան ջղագրգիռ արձագանքում։ Ես չեմ կարծում, որ ցեղասպանության թեման հետաքրքրում է միայն Դաշնակցությանը, Դաշնակցությունը երբեք այդպիսի պնդում չի արել, ճիշտ հակառակը։ Ես կարծում եմ, որ ցեղասպանության թեման Հայաստանում մի քանի քաղաքական գործչի չի հետաքրքրում, մնացած հանրությանը, քաղաքական ուժերին եւ գործիչներին հետաքրքրում է, եւ երեկվա այդ օրինագծի հանրային արձագանքներն եւ քաղաքական շրջանակների, մասնագիտական շրջանակների արձագանքերը դրա մասին են վկայում։ Ինչ վերաբերում է Իշխան Սաղաթելյանի մասին ձեր պնդումներին, գիտեք, նախ գալիս է եւ այստեղ է ներկայ լինում, այ թե ինչու է Իշխան Սաղաթելյանի ամեն անգամ դահլիճ մտնելը կամ որևէ արտահայտություն նման ջղագրգիռ արձագանք ստանում, հարցրեք ՔՊ-ի ներկայացուցիչներին, ես էլ չգիտեմ, չգիտեմ, թող իրենք մեկնաբանեն, բայց ցեղասպանության թեման տպավորությունը, որ Դաշնակցությունը ուզում է սեփականաշնորհել, բացարձակապես այդպես չի։ Մենք բնական դաշնակիցներ են բոլոր այն կառույցները, անկախ որևէ այլ հարց ունեցած տարբերությունից, բոլոր այն կառույցները, անհատները, ովքեր հետապնդում են ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը, եւ մենք ամբողջ աշխարհում համագործակցում ենք իրենց հետ։ Մեր ցավը այն է, որ հիմա Հայաստանի Հանրապետությունում մենք կարիք ենք ունեցել բերել ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծ։ Այ դա մեր համար ողբերգություն է, անկեղծ եմ ասում։ Շնորհակալություն։